Պարոն վարչապետ, այսօր ձեր հրապարակած տեսանյութին ներկայացրեք հայկական արտադրության տեխնիկայի նմուշներ, կարող ենք ենթադրել, որ սա Հայաստանի վերջին տարիների տնտեսական աճի զարգացման հետևանքն է եւ որը նպաստել է ռազմաարդյունաբերության զարգացմանը եւ կարող ենք արձանագրել, որ սա այն ինքնիշխանության բաղադրիչը, որի մասին այդքան խոսում եք եւ արդյոք շարունակվելու է ռազմաարդյունաբերության զարգացումը եւ պետության օժանդակությունը այսօր։ Ընդհանրապես ձեր մտքերի ընթացքը կիսելով ես կարծում եմ, որ գնահատականների մեջ մենք պետքա հնարավորինս պաթոսից դուրս գանք, որովհետեւ մենք պետքա հասկանանք, որ դա զարգացող պետության համար սովորական երևույթ է։ Ես ուզում եմ ասել, որ վերջին տարիներին Հայաստանում, երբ որ նախորդող 3 տարիներին մենք շուրջ 170 միլիարդ դրամի պատվեր ենք տեղադրել ռազմաարդյունաբերական համալիրում, տասնյակ ձեռնարկություններ եւ գործարաններ են ստեղծվել, որոնք արտադրանք են թողարկում եւ նաեւ ես ուզում եմ առիթից օգտվել, գիտեք ինչ, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները արժի եւ պետք է մայիսի 28-ին լինեն Հանրապետության հրապարակում իրենց սեփական աչքերով տեսնել մի փաստ։ Ես երևի թե ճիշտ չէ այդ փաստը ես նախապես այսպես անոնս անեմ ինտրիգը նվազեցնելու համար, բայց ես կարծում եմ, որ բոլոր քաղաքացիները պետք է լինեն Հանրապետության հրապարակում արձանագրելու համար, որ Հայաստանի Հանրապետությունը ունի այլևս նոր բանակ, նոր որակի, նոր մակարդակի եւ նոր տրամաբանության բանակ եւ ես գիտեք նաեւ ուզում եմ կներեք, քանի որ այսօրվա մեր հանդիպումը տենց ոչ պաշտոնական մի քիչ ֆորմատի է, ես ասել եմ Երևանի քաղաքապետին էլ եմ ասել, էկոնոմիկայի նախարարին էլ եմ ասել եմ Երևանի մեծ եւ փոքր կենտրոնի բոլոր սրճարաններին եւ ռեստորաններին զգուշացրեք, որ այդ օրը Հանրապետության հրապարակում զորահանդեսի ներկա լինելուց հետո եւ Հանրապետության մնացած տեղերում մարդիկ գնալու են տոնելու եւ նշելու դա եւ թող բոլոր ռեստորանները եւ սրճարանները պատրաստ լինեն այդ իրադարձությանը։ Եվ իհարկե մի կողմից տնտեսական զարգացման հետևանք է, արդյունք է, որովհետեւ տնտեսական զարգացումը բերել է լրացուցիչ միջոցներ, որով մենք ավելի քան 170 միլիարդ դրամի ֆինանսավորում ենք ապահովել ռազմաարդյունաբերական համալիրի համար եւ կրկնապատկել են գիտության ավելի քան կրկնապատկվել են 2.8 անգամ ավելացրել են գիտության ֆինանսավորումը եւ ռազմաարդյունաբերական գործարանների ստեղծումը այդ ամեն ինչի արդյունքում ինքը իր հերթին բերել է նոր տնտեսական աճ։ Հաջորդ հարցը Սյուզի Խնդրում եմ, ես հարցեր եմ ձեզ ուղղելու մանկապղծության գործով։ Ես հետևում եմ ուշի հուշով ձեր հրապարակումներին, անձամբ դուք, գլխավոր դատախազը, քննչականի նախագահը եւ Արփինե Սարգսյանը իրար հակասող հայտարարություններ են արել։ Նախասվում է, որ օպերատիվ տվյալների հիման վրա է հարուցվել քրեական գործ, մինչդեռ ձեզ տեղեկացնեմ, դպրոցներից 2-ի տնօրեններն են ահազանգել, ընդ որում առաջին դպրոցի տնօրենը վեդու 2 անգամ է ահազանգել։ Իսկ ինչ արել ներքին գործերի նախարարը, ինչ արել քննչական կոմիտեի նախագահը եւ դատախազությունը այս ընթացքում, դուք անձամբ դες խաբված չեք զգում, դուք չեք կանչել, սա ի վերջո սահմռկեցուցիչ դեպք է եւ արդյոք հարկ չեք համարել կանչել ձեզ մոտ բոլորը իրենց հերթին տան տեղեկատվություն, թե այդ որտեղ է խզվել կապը եւ մյուս հարցը, դուք բացառում եք, որ այստեղ կա կոռուպցիա կամ շատ ավելի սարսափելի ինչ-որ բան, որը նպատակադրված թաքցվել է դեռևս փետրվարից, որովհետև առաջին դահազանգը ամեն դեպքում փետրվարին է եղել։ Եվ ԱԱԾ պետի մասով ինչու չկա որևէ որոշում, հայտարարություն, ի վերջո ազգային անվտանգության ծառայությունը մենք լավ գիտենք, որ ցանկացած ընտանիք մտնող դուրս եկող բարերար ներկայացող մարդկանց հետքերով պետք է գնա։ Ազգային անվտանգության ծառայությունը պետք է ուշադիր լինի ում, ինչի դիմաց, ինչ նպատակով եւ ովքեր են օգնություն բաժանում։ Եվ նաև երրորդ ձերբակալվածի մասով տեղեկատվությունը շատ տարօրինակ ձևի լուռ է։ Մենք չենք հասկանում նրա գործը մտել է դատարան թե ոչ, եւ խնդրեի անդրադառնայիք Մասյացոտը, ես չեմ հրում, այստեղից ինձ հրում են, ես դոմինո էֆեկտով ձեզ եմ հրում։ Եվ խնդրում եմ անդրադառնանք Մասյացոտնի թեմի շուրջ կատարվող սկանդալային իրավիճակին։ Մասյացոտնի թեմում կա թեմակալ առաջնորդ դա Ռուբեն Վարդապետ Զարգարյանն է
բայց այսօր նրանք ասուլիսով հայտարարել են, որ պարբերաբար ԴՀԿ-ով ճնշումների են ենթարկվում, ահաբեկվում, որ պետք է դադարեցնեն իրենց գործունեությունը, այդ թվում այն քահանաները, որոնք փաստորեն նաև ճնշումների են ենթարկվել ձեր թիմակիցների համայնքապետերի կողմից։ Արդյոք կարելի է քաղաքացի, շարքային քաղաքացի Արման Սարյանին այնքան օժտել իրավունքներով, որ նա իրեն թույլ տա 15 միլիոն դրամ թեմի բյուջեից շարժեր ապահովի եւ հարկադրանքով բանկերին ստիպեն, որ նրանք դարձնեն բաժանորդ Արման Սարոյանին, ով ընդամենը Մարմարաշենի բնակիչ է, նախկին հոգեվորական։ Ուրեմն վեդու դեպքի հետ կապված բնականաբար ես որոշակի տեղեկատվություն ակնկալել եմ եւ ստացել եմ եւ կարծում եմ, որ ընդհանուր առմամբ ես պիտի ուղիղ ասեմ, որ որոշակի դառնության զգացում ունեմ, որ եւ կարծում եմ եւ պահանջում եմ, որ այդ օրինակ դեպքերում հատկապես բոլոր պատասխանատուները վերաբերվեն այնպես, ինչպես կվերաբերվեին իրենց երեխայի նկատմամբ հնարավոր պոտենցիալ տեղի ունեցած դեպքի։ Սա ընդհանրապես որպես գործելակարգ բոլոր դեպքերի համար։ Ես կարծում եմ, որ սա ամենակարևոր առանձնահատկություններից մեկն է։ Տեսեք, երբ որ ես քաղաքական հարթակներում ասում եմ եւ անընդհատ շեշտում եմ այդ կարգախոսը, որ Հայաստանն իմ տունն է, ժողովուրդն իմ ընտանիքն է, դա պետք է արտահայտվի նաև պետական ինստիտուտների, այդ թվում իրավապահների աշխատանքում։ Եվ պետք է իրավապահները, ել եմ ասում, առավել ևս նման դեպքերի վերաբերվեն այնպես, ինչպես կվերաբերվեին, եթե Աստված չանի իրենց ընտանիքի անդամի հետ նման դեպքեր ունենար, եւ եթե ես թեկուզ մի փոքր շեղում զգում եմ, ոչ թե տեսնում եմ, զգում եմ այդ գործելակերպից, դա ինձ համար բացարձակապես անընդունելի է։ Մնացած մասերով ես չեմ կարող մեկնաբանություն տալ, որովհետև ես համոզված չեմ, որ տիրապետում եմ այն աստիճանի տեղեկատվության, ինչ աստիճանի, որ կարող եմ այդ հարցերին պատասխանել։ Իշեք ուզում տիրապետել մոտիվացիան թաքցվելու, որտեղ ես մոտիվացիայից հարցրել եմ։ 3 ամիս հետո ես հանրայնացրել եմ, ընդ որում պարբերաբար սպասելով, որ ոստիկանությունը կտա տեղեկատվությունը, չի տվել ոստիկանությունը։ Ձեզ այդ մոտիվացիան հայտնի չէ, հրաժարականներ սպասենք բարձրաստիճան պաշտոնյաներից։ Ես ձեր հարցին պատասխանեցի, ես կարծում եմ, որ իրապահ մարմինները իրենք պետք է վերլուծեն աշխատանքը եւ նրանք, ովքեր թերացել են իրենց աշխատանքներում, մարզային կառույցներում, պետք է համապատասխան հետևանքներ լինի, ընդ որում ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ ոչ թե տվյալ անձանց դեմ ինչ որ բան անելու, այլ ընդհանրապես մենք պետք է գործելակարգ ունենանք, որ նաև մեզնից յուրաքանչյուրը մարզային պատասխանատուները պետք է նաև անձնական պատասխանատվություն կրեն կոնկրետ քրեածին իրավիճակի ինֆորմացիայի տիրապետման եւ պրոցեսներ կան, որոնցից ասենք մի մասը հրապարակային է լինում, մի մասը հրապարակային չի լինում, բայց դա ես դրել եմ որպես սկզբունք։ Պետք է հասկանում եք, ընդհանրապես պարզ է, որ ոչ մի պաշտոնյա առանձին վերցրած ինքը բացարձակ պատասխանատու եւ բացարձակ տնօրեն չէ իրավիճակի։ Բայց ինձ համար անընդունելի է նաև այն իրավիճակը, երբ որ ես մի ինստիտուտ ասի, դե ես իմ գործը արել եմ, մյուսը չի արել, մյուսը ասի, ես արել եմ, մյուսը չի արել։ Կոնկրետ Արքինե Սարգսյանը դա ասել, բայց նա չի կարող հարգել նաև վենդետան։ Պարոն Փաշինյան, դուք հասկանալի նույնպես հարց ունեն։ Եվ մենք իբրտանք ասում, սպանություն չի եղել։ Ես խնդրում եմ, դուք ձեր հարցը ավարտեք, որպես ես պատասխանեմ։ Դուք մոտիվացիային եւ քրեորեն պատասխանատվության ենթարկելու պաշտոնյաներին այդ մասով չխոսեցիք եւ նաև եկեղեցու։ Ձեր հարցը ավարտեցին հիմա այդ մասով։ Ես առաջին հարցի մասով ինչ մտադիր էի ասել, ասեցի, երկրորդ հարցի մասով ինչքան ես տեղյակ եմ։ Ներողություն։ Ինչքան ես տեղյակ եմ, կա դատարանի որոշում եւ դատարանի պետական մարմինները պարտավոր են կատարել դատարանի որոշումը, այդտեղ կներեք ճաշակային հարցերի հարցի դատարանի որոշումը պետք է կատարվի։ Հաջորդ հարցը Սիրիկ։ Պարոն վարչապետ,